Անցած 30 տարում, հատկապես վերջին մի քանի տարիներին, մեր ազգը այսքան գիտունիկ մեծություններ ու ինքնահռչակման կամիտ քաղաքաբաններ չի ունեցել, որքան 5000-ամյա մեր ողջ պատմության ընթացքում։ Հենց այս է պատճառը, որ մենք երբեք մեր ինքնուրույն ազգային դիվանագիտությունը չենք կարողանում ստեղծել, չենք էլ ունենա, քանի դեռ չունենք մեր ազգային ինքնուրույն գաղափարախոսությունը, որը կծառայի մեր ինքնիշխան սուվերեն պետությանը, մեր հայրենիքին։ Ուշքի եկեք, ժողովուրդ, մեր փրկությունը մեր համախմբումն է, ոչ թե մոլորվել ու խաբվել դրսից սնվող որոշ քաղաքաբանների ու մինչ օրս արևելքին ու արևմուտքին ծառայող 5-րդ շարասյունների կողմից, գրառումն իր Facebook-ի էջում կատարել է Փայլակ Ուրուսյանը։ Սիրելի հետևորդներ, բաժանորդագրվեք մեր ալիքին և տարածեք տեսանյութերը։ Ձեր աջակցությունը շատ կարևոր է մեզ համար։ Միասին մենք հասանելի ենք դարձնում ժողովրդի ձայնը հանրությանը։